Ակադեմիական քաղաքի կառուցման ավարտը հետաձգվում է 2034 թվականից հետո։ Փաշինյանի կառավարության կողմից 2023 թվականի հոկտեմբերին հաստատվեց ակադեմիական քաղաքի հայեցակարգը, համաձայն որի ակադեմիական քաղաքը նախատեսվում էր կառուցվել 2025 թվականի հոկտեմբերից մինչև 2029 թվականի դեկտեմբեր։ Ակադեմիական քաղաքը Հայաստանում զարգացման մտքի ակսելերացիոն կենտրոն։ 2030 թվականին ակադեմիական քաղաքը պետք է գործեր, բայց արի ու տես, որ Փաշինյանի կառավարության մյուս խոստումների նման ակադեմիական քաղաքի մասին թղթի վրա գրվածն ու գետնի վրա իրականությունն իրար չեն համապատասխանում։ Կառավարության փետրվարի 26-ի նիստում ընդունված որոշմամբ ակադեմիական քաղաքի շինարարության ավարտը տեղի կունենա 2034 թվականից հետո։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։